Բարձրացեց ես Սերգեյն եմ այսօր կպատմեմ նեյրոնային ցանցերի միջոցով Արբանյակից ստացված նկարներում ավտոմեքենաների ճանաչման մասին խնդրի լուծումը իրականում ես բանը բակալավրի դիպլոմային աշխատանքա գրված Արման Մնացականյանի կողմից ոնց ենք իրար հետ կապվել այդ գիտա կլաբի կողմ միջոցով ես Գերմանիայում սովորել աշխատում հիմա ինքը գրեց պրոյեկտի առաջարկը ինքը այդ թեմայով թեմանի առաջարկը այս թեմայով ինքը որոշեց իր բակալավրի թեզը գրի ավարտել է արդեն գրեց 20 ստացավ ու հեսա կներկայացնեմ ցավոք ինքը հեսա ստեղ չի նախ ինչն է նպատակը կան նկարներ տարբեր տեսակի պատկերներ կան ասենք տեսախցնի ցիկներով կտեղադրված են ավտոմեքենայի մեջ կան նաև արբանյակային նկարներ որտեվ ավտոմեքենաները շատ փոքր են ու ոնց կարելի անել որ նեյրոնային ցանցերի միջոցով այդ ավտոմեքենաները ճանաչել նախ կպատեմ սկզբում թե ինչ է նեյրոնային ցանցերը ինչ մեթոդներ կան օբյեկտներ ճանաչելու համար հետո խնդրի լուծմանը կգնամ նախ գիտեք բոլորդ կամ հնասել եք convolutional neural networks կամ convolutia ինչ է ինքը այս ներկայացնում convolution պատկերացրեք ունեք մուտքային մատրիցա որը կարող լինի digital թվային նկար ունեք filter ասում եմ kernel filter-ը ունի ինչ որ թվեր թվերից է բաղկացած որ անցնում է պատկերի վրայով այնտեղ որ պատկերի վրայով է անցնում ինքը որոշ ինֆորմացիա քաշում այդ նկարից դա convolution-ը գծային կոմբինացիան է թվերի այսինքն պատկերացեք եթե այս նկարը լինի 0-1-ով այս filter-ն է ինքը այս մասի բազմապատկումը թվերը իր դրանց գծային կոմբինացիան է հաշվում ու այդ pixel-ի ինֆորմացիան գծում ենք բանը comprimer-ին անում մի pixel-ի մեջ այսինքն 3-ը 3-ի կամ 5-ը 5-ի վրա այդ նկար ինֆորմացիան դուք ուղղակի ընկնում եք մեկ ինֆորմացիա մեջ ու տալիս եք հաջորդ նեյրոնային ցանցի շերտերին հաջորդ նեյրոնային ցանցի շերտը վերցնում է էլի արդեն ընկնված 3-3 ինֆորմացիա տալիս է հաջորդ շերտերին այսինքն մի շերտը ավելի ինչքան շերտերը խորանում են այդքան ավելի իրանց receptive field-ը իրանց ես ասած տեսադաշտը ընդլայնվում է այսինքն ինչքան որ խորանում է այդքան ինֆորմացիան abstract-անում է դա համարակ ոչ մա deep learning խորոսություն max pooling layer-ները կամ ենթա նմուշառումը ինչա ինքը իրականում պատկերացրեք 1024-ը 1024-ի վրա նկար ունեք ու պետքա այդ ամբողջը անցկացնել այդ նեյրոնային ցանցերի միջոցով պատկերացրեք 15-ը շերտ այդ նեյրոնային ցանցը ու այդ 1024-ը 1024-ի վրա ինֆորմացիան ամեն անգամ մեծ ռեսուրսներ է պահանջում hardware-ից, սարքավորումից, այնա graphic card-ից, որպեսզի այդ հաշվարկները կատարի։ Ինչ լուծում կա, իրանք վերցնում են 2-2-ի ինչ որ pixel filter, որ անցնում է ամբողջ նկարի վրայով ու վերցնում է այդ mass-ի, որտեղ ինքը ծածկում է նկարի, ամենաակտիվ pixel-ը։ Ուստի ինչ է ստացվում, որ ձեր նկարը 2 անգամ, ասես 4 անգամ ամեն դիմենսիայով 2 անգամ փոքրանում է։ Այսինքն ռեսուրսները հաշվարկի կրճատվում են։ Բացի այդ, կոնտեքստ ինֆորմացիա է հավաքում։ Պատկերացրեք, ես ձեզ ինչ որ մեկի նկարը տամ, աֆիշա կամ ինչ որ բան ունի, ասես ձեզ ուղղակի 5 սանտիմետրը վրա ցույց տամ, ասեմ, ես ինչ նկար է։ Չեք հասկանա, չէ՞։ Ինչ եք անում, կարող եք 2 քայլ հետ գնաք, կոնտեքստը տեսնեք ու հասկանաք ինչ նկար է։ Իրականում այդ նկարը ոնց որ փոքրացնում եք դրանով, այսինքն նույն հեռավորության վրա գնալն է, ու այդ ձևով հասկանում եք թե ինչ նկար է, այսինքն եթե սենց պատկերացնեք նեյրոնային ցանցի receptive field-ը, եթե ես անկյունից նայեք, մոտիկ նկարից նայեք, բան չեք հասկանա, բայց եթե receptive field-ը մեծացնեք, այսինքն նկարը փոքրացնեք, convolution-ը կիրառեք, կոնտեքստից արդեն պատկերացում կունենաք թե ինչի մասն է խոսքը, նաև նեյրոնային ցանցին էլ այդ անհրաժեշտ deep learning-ին էլ անհրաժեշտ, որպեսզի կոնտեքստ ամբողջ հասկանա, ու ասի, այս նկարում այս բանն է պատկերված։ Հեսա, դա տեսեք, պատկերացեք, այս մուտքային նկարն է, convolution-ը filter-ն էր convolution-ը ասում է նկարի վրայով, հետո max pooling-ի layer-ները օգտագործում են, կրճատում են, կոնտեքստը վերջացնում են, մեծացնում են, այսինքն նկարը փոքրացնում են, վերջում փոքր ինֆորմացիա, encoded information, այսինքն կոդավորված ինֆորմացիա, ըստ նեյրոնային ցանցը արդեն հասկանում են ինչա պատկերված։ Բարձր
կարել է այդ։ Հա, կարել է։ Այսինքն convolution-ի իմաստը այն է, որ մեծ նկարը փոքրացնենք, որ ավելի արագ ինքը։ Max pooling-ի իմաստը իմաստներից մեկ, այսինքն առավելությունից մեկը convolution-ը, ինքը վերցնում է 3-3-ի բանը ու գցում է 1 pixel գծային կոմբինացիան հաշվում, գումարենթում 1 pixel-ի մեջ է բանանում։ Այսինքն ինքը մեխանիզմն է, որ դու ինֆորմացիան չես կորցնում, հա, նկարից ավելի փոքր նկար ես ստանում, որ machine learning-ի դեպքում ալգորիթմը արագ աշխատի։ Հա, արագ աշխատի կոնտեքստը։ Հա, բացի այդ, կոնտեքստ ինֆորմացիան մեծանա ու բացի այդ, որ ամեն անգամ 1 pixel ես վերցնում, մաքսիմալն ես վերցնում, ու translation invariant է, թե օբյեկտը մի քիչ շեղում անենում, արդեն robust է այդ շեղումներին։ Հետո, նայեք, տարբեր կատեգորիաներ կան ճանաչման։ Կա կատեգորիա օբյեկտ պատկերի կլասիֆիկացիա, որտեղ ունենք 1 պատկեր, այդ 1 պատկերը ինչ-որ կլաս եք տալիս, ասում ենք օրինակի համար, այս պատկերում պատկերված է շուն կամ շուն եւ կատու։ Ավելի բարդ խնդիր կա, որ ձեզ հետաքրքիր է ոչ թե 1 ամբողջ պատկերի մի հատ դաս տալ, դաս տալ են կատում կլաս տալ, հա, այլ հաճանաչել, փնտրել օբյեկտը հենց այդ նկարում ու հասկանալ, թե ինչ օբյեկտ է, այսինքն ոչ թե 1 դասավորում եք անում, այլ ասում եք, այս պատկերում կա կատու, կատուն էստեղ է գտնվում։ Ու շուն, որը էստեղ է գտնվում, այսինքն հասկանում է object detection անում, հասկանում որտեղ է object, շուն ավտոմեքենա եւալեն, ու հասկանում թե ինչ տեսակի object է։ Այս ցախ մասում տեսնում եք cement object detection խնդիրները, մեջտեղում տեսնում եք ավելի խիտ ինֆորմացիա, այսինքն object detection-ը ինքը ուղղանկյուն է, 4 կոորդինատներ են ու 4 կոորդինատներով գծում ենք։ Խնդիրն է, որ ավտոմ այդ ամբողջությամբ այդ ուղղանկյունին չի ուրվագծում ավտոմեքենայի այդ ավտոմեքենան կամ օբյեկտը, կամ պոլիգոններ, որ պոլիգոնների միջոցով են հասկանում, թե ինչա։ Ու երրորդ տարբերակը ոչ մի semantic segmentation, այսինքն դուք իմաստային ամեն պիքսելի ճշտությամբ հասկանում ասում եք, թե ինչա այնտեղ պատկերված։ Օրինակ համար ամեն կետի հա ոչ թե ամբողջ նկարն է կլաս տալիս կամ մի օբյեկտին, այլ ամեն պիքսելին, ասում եք, այս պիքսելը background-ը, այս պիքսելը շիշա, այս պիքսելը բաժակը։ Այսինքն ամեն մի պիքսելի ճշտությամբ, եթե ձեզ կարևոր է ճշտությունը։ Այդ մարդը ձեռով պետք է։ Մարդը ձեռով անում, մարդիկ նստում են, այդ ամբողջը ուղարկում են այդ labeling team-եր, մարդիկ ձեռքով նստում բուլվագծում են, կամ ամեն մի պիքսելի համար click են անում, ասենք ավտոմը ամեն մի պիքսելը հերթով click են անում։ Այս super annotate-ը դա լուծումներից մեկն է, որը տարագացնի այդ process-ը։ Շատ իրական մեծ խնդիր է ու դա համար այս կանկերությունները, որ կան։ Հա, նայեք, այդ օբյեկտի ճանաչումը ոնց է պատկանում, այդ neural net ցանցին դուք ոնց հրավ, ասենք neuron-ը ցանց ունի, եկեք convolution learner-ով երևեն level-ն, բայց ոնց ինքը հասկանա, որ ինքը object պետք է ճանաչի կամ ինչ-որ pixel-ի ճշտությամբ կլասիֆիկացնի։ Այդ neuron-ը ցանցին ելքին, ելքային այդ վերջի շերտերին տարեսեք այն ինչ ուզում ես սովորի։ Ինչա դες պետք, հավանականությունը, թե այդ object-ը թե չէ, կոորդինատները, վերևի ձախ կոորդինատները, լայնություն, երկարություն, լայնություն ու class-ը, թե ինչ class-ը պատկանում։ Ուս դրա որ label-ը կանամ, մարդիկ նստած ձեռքով բան են անում, labeling են անում, համատում եք neural net ցանցի արդյունքը մարդկանց label-ը առած արդյունքների հետ, ըստ դրա տարբերություն եք հաշվում, ինչքան մեծ է տարբերությունը, այդքան վատ աշխատել, ու ըստ դրա ինքը neural net ցանցը սկսում է սովորել ու սկսել ճանաչել այն ինչ որ դուք ուզում եք։ Կան տարբեր մեթոդներ, օրինակի համար դուք փորձում եք գնում այդ նկարը անցնում ամբողջ neural net ցանցի միջոցով, կարող եք կեսից ամեն շերտի վրա ասել ստեղ ճանաչի օբյեկտ, ստեղ ճանաչի օբյեկտ, ստեղ ճանաչի օբյեկտ, կամ սպասեք հասնի վերջի մասին ու մենք վերջի այդ neural net շերտում ինքս հասկանալ օբյեկտը թե չէ, բայց իրականում որ max pooling ենք անում, որ convolution ենք անում, այդ ինֆորմացիան կորում է max pooling-ի ժամանակ, որտեղ ես ամենաակտիվ pixel-ն եմ վերցնում, ու այդ մնացած 3-ի ինֆորմացիան դուս եմ շպրտում ու ինֆորմացիան ծայրերում, բաներում ինքը կորում է։ Դրա համար իրանք ասում են, դու ոչ թե վերջին սպասի, այլ արի վերջ ու ընթացքում էլ սկսի ճանաչել օբյեկտներ, որպես այդ ինֆորմացիան չկորի, բայց իրանք ինչ խելոք ձև են անում, ստեղ դու ավելի ճշգրիտ պիքսելների ինֆորմացիա ունես, բայց
կոնտեքստից բա գաղափար չունես, ստեղ կոնտեքստի ինֆորմացիա ունես, բայց այդ finite information-ը կորելա։ Դրա համար իրանք հերթով ընթացքում միացնում են իրար, միացել է semantic information-ը, այդ կոնտեքստային ինֆորմացիան բերում են իրար միացնում, prediction-ները տարբեր level-ներով անցկացվում են ճանաչում են։ Հա, չափանիշները, ստանդարտ չափանիշ կա, այսինքն մետրիկան, թե ոնց հասկանալ, ունեք ground truth, այդ մի պատկացեք այդ մուկ կապուտը, ինչ որ մեկը նստած ձեռքով label-ը արա, ասել է այս օբյեկտն է։ Ունեք prediction։ Դուք ինչ եք անում, կամ ասեք այդ կարմիր գծովը ground truth-ն է, այս կանաչը detection-ն է, ինչ անում, դուք համատում եք ընդհանուր մասը, թե քո detection-ը ինչքան ընդհանուր մասը կազմում ground truth-ի label-ը արած իմարթու կողմից նշում արածի, ու այդ մակերեսը բաժանում եք գումարային մակերեսին, այսինքն ինչքան էս մակողային դուրս ընկած մակերեսը փոքր լինի, այդքան ավելի ճշգրիտ եք ճանաչելը։ Ինչքան այս մասը ավելի մեծ լինի, այդքան ավելի ճիշտ եք ճանաչելու, մետրիկա, որ ինքը հասկանա ինչքան լավ է ճանաչում։ Precision recall-ը տարբեր ձևեր կան, precision-ը ինքը հնարավորություն է տալիս հասկանալ, թե գոյություն ունեցող detection-ներից որոնք են ճիշտ, պլյուս որոնք են դու որպես ավտոմեքենա ես ասենք ճանաչել, բայց իրականում ավտոմեքենա չէ։ Recall-ը ինքը ասում է գոյություն ունեցողներից, գոյություն ունեցող օբյեկտներից պատկերի մեջ կամ ինչ-որ մի տեղ որ մասն եք, որ դուք ճանաչել եք, հա, որ մասը որ դուք բաց եք թողել, այսինքն ավտոմեքենա պատկերած, ընդհանրապես ոչինչ չես ճանաչել։ Այսինքն ինչ չի տակում, օրինակ որ ծառի տեղը դու ավտոմեքենա ես ճանաչել, իրան հետաքրում է թե գոյություն ունեցող պատկերի օբյեկտներից ինչ որ տոկոսն է այդ օբյեկտների ճանաչել, կարողացան ներընցանցել կամ այդ machine learning algorithm-ը ճանաչեն։ F1 score-ը ոնց որ այդ երկուսի կոմբինացիան է, որ համ false positive information-ը պարունակի, համ այդ recall-ը, այսինքն ճշգրտությունը ու նաև ճշտությունը, թե ճիշտ թարգմանացի։ Հա, հիմա անցնենք այս խնդրին, կան այդ տվաներ, այդ արբանյակային նկարված տվաներ, պատկերեք 11500, 7500-ի վրա կամ 18000 պիքսելը 18400-ը վրա, իրանք մեծ նկարներ իրականում, համար պետքա տրոհել, տրոհում են նկարները որոշ մասի 1000-1000-ի վրա, ու այդ նեյրոնային ցանցը, նեյրոնային ցանցին քառակուս են վերցնում, ուղղակի այդ 1000-1000-ի վրա տարես են նեյրոնային ցանցին, հետո ու նեյրոնային ցանցը սկսում է այնտեղից ավտոմեքենաները հասկանալ, որտեղ կա այս փոքրիկ ավտոմեքենաները պետք է ճանաչի։ Ու ավտոմեքենաները ասեն 20-20 չափի ավտոմեքենաներ են փոքրիկ։ Հա։ Ու պետք է սովորի, այսինքն մենք այդ 1000-1000-ով ինքան ասում են նեյրոնային ցանցով այդ իրանց վրա ու 800 քայլով, այսինքն 800 պիքսել անցնում, ուղարկում են նեյրոնային ցանցին, նեյրոնային ցանցին ասում է սովորի ավտոմեքենա ճանաչի, հետո էլի անցնում է մյուս 800-ով հասկանում։ Հա, նկարը որ կա, այսինքն մինչև նեյրոնային ցանցը սովորի, իր վրա դու պետք է ինչ-որ ձև նշես, չէ՞, որ այս կետը ավտոյի է։ Հա, հա, այդ նշումը կա։ Այդ ինչ որ մեկը զերով անում, այդ կա։ Հա։ Այսինքն լիքը 1000 հատ ասենք արբանյակից նկարներ եք ստանում, մեկը նշում ասում այս ավտո, այս ավտո, այս ավտո, այս ավտոյի է, տալիս եք նեյրոնային ցանցին, հետո նոր որ նորերի վրա արդեն ասում։ Հա, այսինքն, հա, հենց այդ ձև։ Ես ռետինան հետ ինչ-ինչով որ արմանա սովորել է, այդ պրինցիպը բացատրեց այս տարբեր շերտերը, ուղղակի այստեղ detection-ի պա ու classification-ի պա մի քիչ ուրիշ մոդել է, տարբեր ֆիլտրների չափեր են, ու ըստ դրա իրանք հակված են ճանաչել փոքր օբյեկտներ, ու հետ ենք փորձարկել։ Այսինքն կախված է նեյրոնային ցանցը, object detection-ի կախված է այդ ինֆորմացիայի կոդավորումից, մյուս մասը կախված է որպեսզի հասկանա թե այդ օբյեկտներ գեներացնի, մյուս այն վերջին մասը կախված է արդեն հասկանում է bounding box-ը, այդ ուղղանկյուններն է ճանաչում ու ասում է թե ինչ կլասը պատկանում։ Ну այս գրաֆն են, դիագրամներ են, թե ոնց է ընթացքում սովորում, որ հասկանաք իրանք ընթացքում սովորել, ընթացքում ձեր տեսնում 1-2 set ունեք, մեկը որ ինքը training-ը անում, պարամետրն է ադապտացնում, մյուսով ինքը համատում է անտեսնված data set-ի հետ, ու համատում է, եթե ինքը տեսնում է, որ ինքը շատ է սկսում լավանալ սովորվող այդ data set-ի հետ, որ ինքը սովորում է, ու շատ է սկսում վատանալ այն
չտեսնված դա այդպես է, անսին դեթը, որում նշանակում overfitting-ը, ուրեմն պետք է stop the training-ը։ Այսինքն neuron-ը ցանցինքն շատ պարամետր ունի, որ ինքը սկսում է անգիր անել իրականում, այդ փոփոխարեն հասկանալ թե որտեղ է ավտոմեքենան։ 95% F1 score-ով, weighted recall precision 95-96% են հասել, բայց վիզուալ ներկայացնեմ ավելի պատկերավոր ունի։ Չգիտեմ, ես երևա թե չէ, հես տրասանա, հես կապուտով գծանշածները դա ճանաչված արդյունքներ, այսինքն նյուրոնային ցանցը հասկացել է ճանաչել էս աստեղը։ Կապուտով նշվածները։ Եթե կարմիրա կամ ես տեսեք ավտոնը շատ իրար կողքին գտնվում ու շատ փոքր պատկերա, բայց ինքը կարողանում է առանձնացնել։ Չեմ երևա թե չէ։ Այ հուսը կարա կանջատեք կամ լավ։ Նույնն է, ուրնա կարող եք տեսնել դեղինով նշվածները, ինքը պետքա ճանաչեր, չի ճանաչեր իրականում ավտոմեքենա, այս կարմիրովները, որտեղ ասում է իրան թվացել է ստեղ ավտոմեքենա է, բայց իրականում ավտոմեքենա չկա, նախ պրոստը սխալ է սովորել ու սխալ գուշակ կանխա։ Այո, իրականում որոշ բաներ նման են, կամ տեսնում ես ավտակողքը, ենթադրում եմ, ավտոմեքենա կարա կողք գնի, որտեվ ընդհանուր data set-ի մեջ կան այնպիսի նկարներ, որտեղ ավտոմեքենաները կողք գնան։ Հետո մենք ինտերնետից այդ ինտերնետից նկարներ ենք քաշել, պատահական ինտերնետից նկարներ, տեսնենք իրոք մենք սովորում ենք, թե overfitting-ը իրականում տեսեք արդյունքները, այս ինտերնետից քաշած նկարներ են, որ data set-ը ընդհանրապես կապ չունի։ Կամ սրանք այսպես ջրանշանն էլ թվացել ավտոմեքենայ իրեն։ Ու ինքը միշտ ակնկալում է, շատ հետաքրքիր է, որ գծանշանի կողքը միշտ կամ դիմաց հետևը ավտոմեքենա պետք է լինի, որտեղ data set-ը լա տենց։ Այտենց բանից պետք է խույս դնենց անել, որ ուղղակի neuron-ը ցանցը անտարբեր լինի ու ինքը իրոք հասկանա ավտոմեքենայի ճանաչել։ Մենք training-ի ընթացքում քանի որ սահմանափակ է մեր տվյալները, ուղղակի վերցում ենք training-ի նկարը, պատտում ենք կամ բան ենք անել neuron-ը ցանցը ենք տալիս ու իր performance-ը ավելի լավանում։ Augmentation. Այսքանը։ Հարցեր։ Ռազմական տեխնիկա եւ կապած դատաներ կա որևէ փորձ։ Չէ։ Մտած դատաները ծմոչանեք ցիվիլ, ցիվիլ քաղաքացիական դատաներ են։ Ինչ-որ միտեղ կա որ օգտագործվում։ Հա, կա, իրանք մրցույթ են հայտարարել, կարող է satellite data set, satellite vehicle detection on satellites or Google-ը կանամ, ինքը կա այդ data set-ը ինտերնետում գցած է, մրցույթ են հայտարարել։ Իսկ մասնակցում են մարդիկ, տեսնում ոնց է։ Իսկ մաթ քննի գեոդիֆ է կանամ, թե սովորական դիտարկումը։ Մաքս քննի։ Դե արբանյակի նկարը որ քաշում եք, ինքը կոորդինատային հարթակ։ Հա։ Դոմատ կումենց հետո կոորդինատները մնում են։ Հա, մնում են։ Այսինքն իրանք մենք նկարն են։ Այս արդյունքը հատկացրել ենք, այս կուբիկի ասենք գծած հատվածի կոորդինատը կարող ենք։ Այո, մենք կարող ենք վերականգնել, ասենք։ Հա։ Հասկացեք։ Բայց վերջնական արդյունքում այդ կոորդինատը չկա։ Վերջնական արդյունքում կա, չէ, նորանցածը վերջնականում ասենք արդյունքա տալիս, նո մոտորապես ասենք արդյունքա տալիս։ Այսինքն քա ասում է որտեղ ինչ օբյեկտ է, այսինքն մեզ հասանելի մեթոդով։ Տարբեր ծածկակով նկարներով փորձել եք, ինձ որից հետո արդեն իրան արդարացնում եք։ Չէ, չենք փորձել, չենք հասրել դեռ։ Բայց ստանդարտ չափը 20-ի վրա է։ Այս 20 պիքսել։ 15-ից 20 պիքսել։ Մի, հա, մի պիքսելը կարծեմ 15 սանտիմետր է, թե ինչ է։ Այսինքն չեմ հիշում։ Շատ դրոնների նկարներ ունի, այս արբանյակի վրա այն նկարները, դրոնների նկար չի, բայց հա դե available է ինտերնետում, կարող նայեք։ Մասնագիտական հետաքրքրած, ասենք ես կարող եմ machine learning-ը այդքան լավ չի պատկերացնում, high level sense-ը հասկանում, կա data set, հա, այսինքն նկարները դուրեն նշում ես այս software-ը, ու կա ալգորիթմ, դու այդ ալգորիթմին այդ data set-ը տալիս ես, ինքը նորերի վրա սկսում է հասկանալ։ Հիմա կոնկրետ այս խնդիրը, որ դու ուծվել ա ենթադրենք, վաղամիսօրը ինչ-որ մեկը գա ասի, ոչ թե ավտոլերն եմ ուզում արբանյակային մեթոդներից հասկանամ, այլ ասենք, չգիտեմ, ծառերը կամ մարդկանց կամ ինչ-որ ուրիշ։ Մենակ data set-ի վրա այդ մարդկանց մարկան է տալը երիկա, թե ալգորիթմը պետք է փոխվի ինչ-որ ուրիշ։ Չէ, կարա սովորի, կարա պրոստը այդ դրա հիմա վրա սովորածը 10 նոր
mark արած, label արած data, fine tune անես, կարող ամենակ գլխի մասը ներնենցածից adaptացնես ինքը սովորի։ Հա, after it-ը լավ ուսերը թե ուրիշ object-ը արբանյակային։ Կարա։ Մենակ նույն algorithm-ը արած։ Կարա։ Հա, մի քիչ ցանցի architecture-ն պետք է ինլայնեք ուսերը։ Օրինակի համար էս ցանցը լավ է, էս տեսակի խնդիրների համար։ Հա, կամերը բանը կարող է փոխվել, չէ՞։ Եթե հետո քեզ պետքական ուզում ես մի քիչ ուրիշ բանա, կարող ես շարժումը վերցնել, որ համը լավը լավ ռեզուլտատ կհաստես, բայց նա կարա ավելի բարձրացնել։ Հա, այսինքն ինչ որ պարամետրներ կա, որ դու data-ից կախված ոնց ասես ցանցը, ցանցը սարքում, ցանցը սարքում։ Օրինակի համար ոնց ասած է, այս ցանցը նրանավալա, որ փոքր օբյեկտները լավ ճանաչում։ Լավ, այսինքն պրոստ փոքր օբյեկտները ճանաչելու համար ավելի շատ ռեսուրսա պետք, քան ստի մեծ, եթե ծառը ուզում, ծառը համատ համեմատ ավելի փոքր պետք է, որովհետև ծառի կողքը միշտ խոտածած կանում բանանում, այնտեղ այս ցանցը կարող է լավ ռեզուլտատ չտա։ Հա, այսինքն օբյեկտից կախված բանը կարա, բայց ընդհանուր ալգորիթմը նույնն է, կաշխատի։ Նույնն է, բայց բանը չէ, նեյրոնային ցածրինք ինչա, նեյրոնները ու կապերը, չէ՞։ Հիմա եթե ինչ-որ ուրիշ օբյեկտ ենք ուզում, կարող են չէ՞ ուրիշ արքիտեկտուր վերստարել։ Կարող է, պարտադի չի, բայց դա կաշխատի, ասած դա կաշխատի։ Հասկացա։ Դա կաշխատի ու նաև ոչ ոք ինքն կարծիքով։ Դա տարբեր ֆիլմներ են, որ պիքսելներ կոպիտած են իրար վրայացնում, համաձայն կա կարելի ասել, հա։ Ինքը այդ ֆիլտրները որ կա, այդ ինքը այդ ֆիլտրները սովորում է թվերը փոխում է, որ կարողանա սովորի այդ ինչ որ պետքա ճանաչել։ Իրանց կոմերցիա չէ գծում, այնակ ասենք։ Հələ որ չէ։ Դե առաջարկի։ Ինչ։ Ֆինանսավորում ես։ Բայց այս այլ ինչ կոնկրետ կարելի է իրան առաջարկել։ Ես այդ ինքնս դա պատում եմ դնամ, ինչ լավ գաղափարներ կան։ Դա ասենք բանի համար չի կարա լոծվել, որ real time տեսնենք որտեղ պարկով կակավորվում է։ Դա ասում է, այն ժամանակ ասում է, հա կարա լոծվի։ Տեսականը կարող է կիրառվել։ Պրոստը real time ապահովելը դի է։ Կլնի, կլնի։ Հա, դու ամեն անգամ պետք է real time բանյակը նկարահանեի։ Հա, չէ, արբանակը ոչ, չէ, արբանակը պարտադիր չի անես։ Եթե դրոնը դնես, դու պետք է հարկավոր մնաս, որ կարողանաս այս process-ը անես։ Remote։ Հա, բայց դե ժամանակը real time-ի պարտավորություն չկա ինձ թվում։ Բրոկի ժամի օրինակի համար մեկը որ դուս եկավ ռեսկին։ Պարտոկայի կամերաների հետ է դեռ խնդիրը նաև առաջանում չափը որոշել։ Դե դրա համար կան ներնային ցանցեր էլի։ Դե դրա համար պետք է ցանց որ կարողա ճանաչի իրական։ Հայաստանի փորձել է դա խնդիրը առաջացել։ Դա քիչ է շատ։ Մերսի։ Ձեզ մերսի։ Ուշադրության համար շնորհակալություն։